Մենք շարունակում ենք եթերը, բարի լույս արգելի հեռուստատեսող, դու մեզ հետևում ես, իսկ մենք եթերում ենք եւ հյուրասենյակը բաց է, եւ դա նշանակում է, որ մենք պետք է արդեն շփվենք բոլորս միասին իմ այսօրվա հյուրի հետ, Իվետա Մուկուչյանն է ընդունել մեր հրավերը եւ եկել մեզ մոտ, բարի լույս Իվետա։ Բարի Ֆելիքս ջան։ Առողջության տրամադրություն։ Լավ։ Դու վաղ ես ընդհանրապես արթնանում։ Այո, ինչի համար։ Որ օրվա ընթացքում ավելի շատ բան հասցնեմ, բայց երբ որ այն գծի վրա եմ ընկնում, որ 1-2 անգամ ուշ եմ արթնանում, արդեն օրգանիզմը տենց ասում։ Սովորական է դառնում։ Իվետա, սովորության վրա է։ Մինչ հարցերին անցնելը, իսկ ինչքան էլ վաղ արթնանաս, լինում է, որ հասցնում ես ամեն ինչ անել։ Ոչ։ Դա ինչի՞ց է, որ շատ բան կանելու, թե որ ամեն մեկը այնքան Չէ, հասնում եմ, իրական եթե շատ եմ ուզում, ամեն ինչ հասցնում եմ, բայց դա արդեն վերջում Չէ, արդեն սկսել եմ, եթե զգում եմ, որ իմ տրամադրությունը կամ ինչ-որ մի բան առողջական կարող է ազդի կամ շատ լարվեմ, ոչ ինձ ադա օգնում, որ շատ լարված եմ լինում, ոչ իմ մտնոլորտին ու իմ շրջապատի մարդկանց, այնպես որ 1-2 բան հանում եմ ուղղակի։ Մի քանի օր առաջ երկի տեսահոլովակի պրեմիերա։ Այո։ Ես պատրաստ եմ վերնագրով։ Մի քիչ բացիր փակագծերը։ Այդ երկու այդ պրոյեկտը, կարելի ասել, իմ պրոյեկտը չի, ես ոչ արել եմ մեր բոքս չեմպիոնատի տղամարկա Եվրոպայի տղամարկանց բոքս չեմպիոնատի Բրոնզկամարտի հավաքականի։ Այո։ Ես կասեմ, դու հանգիստ ասա։ Բրոնզկամարտի հավաքականի։ Այո, ինձանից հասնում էր ոգեշնչող երկ գրեմ եւ ստացվեց, իդեպ քո ու է Չիլայի պատճառով, որ ես ավելի եմ բացել, ասեմ քեզ վելու ջան, որ հայերեն երկեր եմ ավելի շատ սկսել գրել։ Դες որ ես փոքրուց ասում էի, դու պիտի գրես քո երկը, չէի հավատում։ Հա, ես միշտ անգլերեն էի գրում հիմնականում, բայց արդեն կարողանում եմ միտքս ձևավորել հայերեն լեզվով։ Փաստորեն այս երկը դու լրիվ դու ես արել։ Երաժշտությունն ու խոսքերը, այո։ Դե ի՞նչ մնաց։ Դե հա, մնաց մի քանի հոգի ֆիտի վետա անեք։ Մնաց հասկանանք ուր են այդ մեխանի հոգին, որովհետև ոնց հասկացա, մի հոգի է մնացել նրանցից։ Բայց մատ ասեմ ձեզ, ով դեմ չէ լինի մի հատ տարիներ արշավնա։ Բոլորն էլ կողմ են։ Մի քանի հոգի ֆիտ իվետա անենք։ Բոլորն էլ կողմ են, ուղղակի պետք է հավաքվեն, իսկ դուք դες։ Մի քանի հոգով, հա։ Իվետա ջան, մի քանի օրից համերգ կա ու ոչ Երևանում։ Այո, Անգարում եւ դու ես մասնակցում։ Ահա, ի՞նչ համերգ է դա։ Ուղղակի քո սոլո։ Մեր համերգն է։ Դե սպասի, կամաց-կամաց գալիս է էլի։ Լավ, մեր համերգն է։ Լավ։ Օրինակ ինձ հետաքրքիր է, ինչպես ես կազմում ամերիկային ծրագիրդ։ Կա ինչ-որ մի կոնկրետ ծրագիր, որը միշտ օգտագործում ես, թե ամեն համերգը տեղը եւ իրավիճակը ստիպում է փոխել ինչ-որ բաներ։ Տեղն ու իրավիճակը ստիպում է փոխել ծրագիրը։ Իմ համերգները միշտ կայանում են երկու մասով, մեկը ավելի ֆիրմային, ավելի soul blues։ Ոչ հայերեն։ Էլի հայերեն երգեր կան, բայց ավելի ուրիշ տրամադրություն է, իսկ երկրորդը արդեն Իվետա, չի լինում, չէ՞, որ բոլոր քո երգերը համերգին երգես։ Չէ, չի լինում։ Որովհետև շատ երկար կտևի։ Հա, ու ըստ տրամադրությամբ որոշ երգեր ծրագրին այդ օրը չեն սազում հանդիսատեսին տրամադրությանը։ Իսկ երգեր կան, որ ընդհանրապես մատով չի կարելի կպնել, դրանք միշտ ցանկացած համերգին այդ մի քանի երգը միշտ լինում են։ Այո։ Դրանք էլ կան։ Այո։ Ոչ մի երբ չես հանի, որ պետք լինի ժամանակի առումով կամ ինչ-որ մի ուրիշ երգի։ Չէ, եթե ընթացքում նոր երգեր գրվեն ու ժամանակի հետ շարժվենք ու հասկանանք, որ ժամանակի հետ շարժվելուց այդ երկերը հետ են մնում, ուրեմն իրանց է կանգնում։ Ինչ է պետք այս ժամանակահատվածում ժամանակի հետ շարժվելու համար երկչին, երկչուհին։ Ինչ երկի, ինչի մասին երկի։ Դու շատ ուսումնասիրություններ ես անում ընթացքում, ես գիտեմ դրա համար։ Շատ ուսումնասիրություններ եմ անում ու առհասարակ ինձ մեծամասնությամբ դուր չի գալիս ամբողջ երաժշտական իրադարձություն ամբողջ աշխարհում։ Ինչ որ թեթև, ինչ որ ավելի թեթև։ Դե օրինակ ամերիկյան հիտերը, որ հիմա տեսնում ես, իրականում որևէ բանի մասին չեն խոսում, շատ ավելի սեքսուալ ինչ որ ուղղությունով են գնում, որը մի քիչ շատ է, բայց երևի մեծամասն պահանջարկ ամերիկան դա է։ Ես ավելի սիրում եմ մի քիչ իմաստով ավելի խորը եւ կցանկանայի, որ մի քիչ դա ավելի զարգանա, իրականում Հայաստանում ճիշտ է դանդաղ, բայց տեսնում եմ նոր երեխեք կան, որ շատ տաղանդավոր են ու իրանց ոչն են մատուցում,
մնաց հասարակությունը իրանց թույլ տա, որպեսզի շարունակեն։ Պետք է հասկանալ, օրինակ այդ սկսնակները, ովքեր որ ուզում են ինչ-որ մի բանից սկսեն, ինչ խորհուրդ կտայր, օրինակ ինչ երգից, ինչ տիպի երգից կարելի է սկսել կարիերան։ Արագ, դանդաղ, տխուր, ուրախ, սեքսի մասին, կյանքի մասին, ընտանիքի, հայրենիքի, ծնողների, ինչի։ Ինձ թվում է երկու ուղղություն կա, կամ հոգիդ վաճառում ես, անում ես այն, ինչը պահանջում են, կամ անում ես այն, ինչը իրոք քո մտքում կա ու կարողանում ես այդ մտքի տեսած մտքերը արտահայտես։ Կամ իսկ եթե հետո հասունանում ես մի քիչ, համ մի քիչ հոգիդ ես վաճառում, համ են ես անում ու բալանսիա գալիս։ Ու գնալով ինչքան հասունանում ես, այնքան արդեն վաճառքի կետերը շատանում են։ Հետո բայց արդեն դու ես ընտրում որն ես հասնել դրան, կարևորը հասնել դրան, որ կարողանաս ընտրել։ Այո, բայց թող ամենասկզբից իրանք իրանց ինդիվիդուալ եսը կարողանան մատուցեն։ Կապ չունի, դանդաղ եւ առաջ կապ չունի։ Շատ լավ, պատասխանը ընդունվեց, խորհուրդը նույնպես։ Մենք մի կարճ ուսումնասիրություն արեցինք ու պարզեցինք, որ YouTube-ում ամենաշատ դիտումը ունի, չնայած դու էլ կիմանաս, չնայած կարող ես իմանաս, այս ստեղծագործությունը պատ էկրանից, եթե դժվար չի կմիացնեք մեզ համար։ Գիտեիր։ Գիտեի, հա։ Սա հանդիսատեսի, նո, հանդիսատեսի չէ, մարդիկ, ովքեր YouTube-ից են օգտվում, նրանց ամենասիրած ստեղծագործությունն է, իսկ քոնը որն է։ Համեգների ընթացքում էլ այս երգի շատ են սպասում, սա հայկական Իվետան է, արդեն էլ չեմ փնտրում, թե որ մեկն է, որովհետև սա էլ եմ ես երկին կսամ գրել Մեղեդին, խոսքեր Ավետ Տողսեղյանը։ Բայց այս է դեպքերից է, որ ես մինչ այս երգերի ուղղությունով շարունակել եմ, ես ավելի blues soul անգլերեն երգեր եմ գրում, բայց սա ոնց որ Հայաստանի պահանջարկն եմ բավարարում, բայց ստեղ մեկա ես կամ, որովհետև ես ջիգյարով վիճակը խեն մարդիկ ընդունել, որովհետև ինքը անկեղծ է, ինքը չի երգում ուղղակի եռագույնի մասին, այլ անկեղծ է ստեղծվել։ Անկեղծությունը ամենակարևորը, ինչ ոչ էլ անել։ Իսկ անկեղծությունը, անկեղծ երգես, անկեղծ տեքստ լինի, թե անկեղծ նկարես, թե այդ ամեն ինչ իրար հետ համատեղ ես։ Պետք է երևի համատեղ էլ։ Այ, հենց դրա պատճառով էլ շատ բաներ չեն ստացվում ու անսպասելի բաներ ստացվում են, այ դրանից էլ էի ուզում խոսել։ Երբևիցե եղել է, որ ինչ-որ երգ ես արել, մտածել ես, որ լավ երգ է, ուղղակի ցա այն երգերից է, որ լավ, բայց մեկի արձագանքը այնպիսին է եղել, լրի շատ հակ ու հակառակը, որ ասել ես, այ երգս հիմա տալիս եմ ու պայթի ու հակառակ։ Այո, եղել է։ Այ դա ինչպես կարելի է բացատրել, այդ ինչից է լինում։ Երևի որ արտիստը ինքը վստահ է, որ արած գործը շատ լավն է, բայց երևի դա է կապ ունի ժամանակի շարժման հետ, չեմ կարող ասել, բայց օրինակ այդա երգը ես բացարձակ ինչ-որ նպատակ չունեի, որ ինքը ինչ-որ մեկը կլսի այդ երգը, բայց պարզվեց, որ ինքը շատ է սիրվել, նույն կերպ կարող եմ ասել իմ Անուշ Հայաստանը, որ Հայաստան ջանից հետո արեցինք, էլի սիրվել է, բայց ոչ այդպես, ինչպես Հայաստան ջանը, որովհետև անում ես մի անգամ, ես կողմ արդեն հասկ, ես անձամբ կողմ չեմ, որ փորձես ավելի լավ անես, այդ մի նույն ձևի մեջ։ Երաժշտական հատվածը մի քիչ այս կողմ թողնենք, այս տարի դիմակահանդեսն էլ տեղի ունեցավ։ Այս տարի էր։ Դե անցյալ տարի։ Ահա, կյանքին ճարագ ես սլանում։ Երեք, կարծես երեք լիներ վերջին նկարահանումը։ Իվետա, անցյալ տարի էր դիմակահանդեսը, մենք պատեկրանին նաև լուսանկարներ ենք ներկայացնում, կպատմես մի քիչ ընդհանուր ինչ էր այս ամենը քո համար։ Շատ հետաքրքիր փորձ։ Ամենաշատը Իվետան ու Սոնան էին, ի դեպ, սրտին մոտ ընդունել չգուշակելը, թե ովով է, և շատ էին տարապում նկարահանումների, շատ էին տանջվում ու տարապում, որովհետև հաստատ գիտեին, որ ճանաչում են այդ դիմակի տակին, բայց ով է կոնկրետ, չգիտեին։ Ինքը շատ լավ ծրագիր էր և կարծում եմ, որ թույլ տվեց մեզ ընկալել մեր կոլեգաներին, մեր տաղանդավոր շոու բիզնեսի ներկայացուցիչներին մի այլ ձևով։ Բացի երաժշտությունից, կինո, սերիալներ, չգիտեմ, մի տեղ, որտեղ չես երգում, այդպիսի հրավերներ կան, ինչպես ես արձագանքում։ Սեպտեմբերին կտեսնեք Սևազգես Կանայք կինոն, Գորգ Իրակոսյանը նկարահանել, շատ հումորով, շատ ծիծաղալու կինոյալինելու,
Եվ նոր ծրագրեր կան Մկոյի հետ, դեռ չեմ ուզում փակագծերը բացել։ Դրանք դիտեսան վիդեո երաժշտական չէ։ Երաժշտական չեն։ Իմ ես շատ եմ սիրել կինոյի ոլորտը, բայց դեռ շատ կոմպլեքսավորում եմ ինքս ինձ մեկ մեծ էկրանով տեսնել։ Քրտինքը տալիս ավելի։ Տեսահոլովակները բա։ Դե դու ուրիշ բան ա, տեսահոլովակը ուրիշ ա, կինոն ուրիշ ա, դու պետք ա ամբողջովին ուրիշ դեր խաղաս, չգիտեմ։ Ինչպես հեշտ էր, դու հեշտ կարողացար այդ ամենը անել, պատրաստվել դերին եւ այլն, թե։ Իմ բախտը բերեց, որ ես իմ պարտնյորը եղել ա Լուիզա Ներսիսյանը։ Իմ բախտը բերել ա փախիրկա մամուսնացի ժամանակ, որ իմ պարտնյորը եղել ա Մկրտիչ Արզումանյանը, ես VIP master class-երը անցկացել նրանց հետ։ Դա օգնեց քեզ։ Շատ, շատ։ Դե ուսով եմ, որ նրանք էլ քո հետ երկելիս կասեն, որ դու նրանց երկել սովորեցրեցիր անպայման։ Ինչ նորություններ կան առաջիկայում, ինչերի սպասենք, ինչ երկեր ենք լսելու արագ դանդաղ, ուրախ թող։ Հիմա շուտով մի հատ երկ ենք հիմա պատրաստում, որ այն քո առաջվա հարցի տակ անգնում, որ գիտես, որ ինքը այս պահին ավելին քան վստահ եմ, որ ինքը աշխատելու է ու սիրվելու է, բայց առաջ չընկնենք, սպասեք ամռանը։ Տեսահոլովակ եւ այլն։ Այո, շատ սիրում եմ։ Իսկ ալբոմ։ Ալբոմ անում ենք, բայց երբ էս ալբոմ արել դու վերջին անգամ։ Իվա վերսն ա եղել եւ հայկական ֆոլկ ալբոմն ա եղել։ Երբ շուտ։ Շուտ ա եղել, հա։ Իսկ հիմա անում եմ EP, բայց ինքը հայկական շուկայի համար չի, ավելի դրսի լեյբլներով, ինքը այն փախածի վետան ավելի, sense գիտեք, այն ալբոմն այն ալբոմն ալինելու, որը կանոններ չունի, չեմ մտածել, օ, էս մի բանը որ գրեմ, տեսնես ով ա լսելու, ով ա հասկանելու, ինքը լիարժեք, անկեղծ, ոչը չեմ կարող անգամ ասել ինչ ոչ ա, ինքը այս պահին իմ sense լիցքաթափվելու տարածքն ա, բայց հայկական նոթ չի։ Դու ես գրում։ Այո։ Այդ EP-ում քո գրած երկերն են ելել, թե երաժշտությունը, թե խոսքը։ Շատ լավ, իսկ ինչ որ մեկի հետ համագործակցություն կա։ Ֆիթ լինելու է, կամ դուետ, կամ չգիտեմ ինչ։ Ֆիթ չէ, բայց ռիմիքսներ են լինելու Բեդուինի, Բեդուին DJ-ները, ովքեր որ իմ ամենասիրած պրոդյուսերներ ու DJ-ներն են այս պահին։ Ես իրանց ալբոմի համար եմ երգել Gypsy Kings-ի հետ միասին, որ այս ալբոմը, չգիտեմ, իրանց ալբոմը երևի այս տարի թողարկվի, իրանք էլ իմ երգերը ռիմիքս կանեն։ Իսկ դուետներ, համագործակցություններ ապագայում սպասվում են, ինչ որ մտքեր կան։ Ձեզ հետ ես դեռ սպասում եմ մի քանի հոգու հետ դուետ անեմ։ Լուր։ Դե ես էլ եմ սպասում։ Մենք արի սպասենք, տեսնենք ու որտեղ են նրանք, եթե կգան մեծ հաճույքով կանենք, ուղղակի պետք է հավաքել, որտեվ եթե երեքը այստեղ են, երկուսը հաստատ այստեղ չեն։ Իսկ եթե երկուսն են այստեղ, այն երեքը այստեղ չեն։ Լավ, ուրեմն ես կկազմակերպեմ։ Դե ես սպասում եմ, ես անպայման դրա մասին կտեղեկացնեմ ձեզ, ինչպես կազմակերպվեց մեր հանդիպումը։ Մուկուչյան, ասա ինձ, խնդրում եմ, իսկ չէիր մտածում կարելի է նաև պրոդյուսինգով զբաղվել, ինչ որ երիտասարդ կադրեր դաստիարակել, երգեր գրել։ Ճիշտ բան ես ասում, իրականում արդեն մեր փորձը ու մեր տարիքը ոչ թե միայն թույլ է տալիս, այլ դրդում է նրան, արդեն անկախ մեզանից, երբ որ տեսնում ենք տաղանդավոր երեխա, եթե կայացած մարդ ես ու էգոյի խնդիր չունես, որը որ մենք չունենք, ուզում ես օգնել, ինչ որ ուղություն տալ, ինչքան կարող եմ անում եմ, բայց ցավոք սրտի նաև ժամանակը չի հերիքում, որովհետև դա շատ մեծ պատասխանատվություն է։ Եթե ինձ երիտասարդներ ուզում են դիմել կամ դիմում են, շատ օգնության են խնդրում, ինչ որ խորհուրդներ են հարցնում, մաքսիմալ փորձում եմ դա օգնել, եւ իմ երազանքն եմ ուզում կատարել, որը այս տարի չեմ հասնի, ինքը ավելի շատ ժամանակ է պահանջում, master class-եր հենց ջահելների համար։ Որտեղ կապ չունի, որտեղ կարանք, դա Թումոյում անենք, վայրը օքեյ է, բայց պահանջարկը մի անգամ ես իմ ստորիներում Instagram-ում հայտարարել եմ դրա մասին, դրական էր արձագանքը շատ։ Իսկ հիմա մեր երիտասարդները ու առհասարակ բոլորը կարիք ունեն խոսալ կամքի ուժի մասին, հոգեբանորեն մի քիչ հասկացնել, վախեր անցնել, լսելու կարիք ավելի շատ թող ունենան, քան ասելու, մի քիչ լսեն, հասկանան, ինչ նոր կասեն, էլի հա, լսեք մեծերին։ Դե լավ, եթե այդպես է, արի այսպեսի մի հարց։ Ուրեմն մենք մեր հյուրերի հետ խաղեր ենք տարբեր խաղում։ Ահա։ Գեղեցիկ պատասխաններ, այդպես է կոչվում այս խաղը։ Ոյ։ Ուրեմն, որը հոլիվուդյան աստղի հետ կգնայիր ժամադրության։ Ես հիմա տարբերակ, սպասիս։ Okay. Ես հիմա տարբերակներ եմ առաջարկում,
Դու ընտրում ես, հետո մյուսն ենք առաջարկում, տեսնենք այդ ընտրածը կմնա, թե կփոխենք նորով. 1, 2, 3, 4, 5, 6 տարբերակ. Պատրաստ ես. Пожалуйста, слайд номер 1. Ռայան Գոսլինգի հետ կգնայի ժամադրության։ Բայց դու մյուս տարբերակները տեսնեմ նոր ընտրեմ։ Մյուս տարբերակ։ Չէ, Ռայանը չէ։ Թե Բրեդ Պիտի։ 4 հատ տարբերակ էլ հա՞ն։ Չէ, չէ, էս պատասխանի որ անցնենք մյուսին։ Այդ երկուսից մեկին, հանի մեկին։ Ռայան։ Բրեդ Պիտը գնաց։ Բրեդ Պիտը գնաց, որտեվ Notebook կինոն իմ ամենասիրած կինոներից մեկն է։ Ռայան Ռեյնոլդս թե Ջոնի Դեփ։ Թե Ջոնին մեծացել է արդեն դատերի մեջ, հա։ Ռայան։ Բրեդ Պիտին ու Ջոնի Դեփին ուղարկեցի Ռեյնոլդսը մնաց։ Լավ։ Ռայան Գոսլինգ թե Բրեդլի Կուպեր։ Օ, Բրեդլի Կուպեր։ Օ։ Մեծ չի Բրեդլի Կուպերն, մեծ չի։ Մեծ, բայց Բրեդլի Կուպերն է, ասենք limitless կինոն։ Գոսլինգներով հաջողություն։ Եվս մեկ Robert Downey կրծեր թե Ryan Gosling։ Էհ, Cooper։ Bradley Cooper։ Bradley Cooper թե Bradley Cooper։ Էլի Bradley։ Bradley Cooper թե Tom Hardy։ Tom Hardy։ Tom Hardy։ Այո, իհարկե։ Peaky Blinders։ Peaky Blinders։ Լավ, դե հիմա ամենաբարդ հարցը։ Tom Hardy թե Justin Timberlake։ Չէ, Tom Hardy միանշանը։ Նույնիսկ որ երկեր անեիք իրար հետ, էլի չէ։ Չէ, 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 Tom Hardy։ Շատ լավ։ Tom Hardy-ին ասեք, թող այդ գեղեցիկ հակոսները հագնի, նստի սրճարանում, մենք շուտով կմտնենք։ Եթե ուզում եք իմանաք իմ ճաշակը ինչպես է, խնդրեմ։ Tom Hardy-ն էլի, հա, պաստորեն։ Շատ լավ։ Իվետա, շնորհակալություն։ Վերջ։ Եթե ինչ որ բաներ կան, ինչի մասին չխոսեցինք։ Չէ, ուղղակի ժամանակը շատ արագ անցավ քեզ հետ, Ֆելիքս ջան։ Է, ինչ ասեմ, ինչ անեմ։ Հետ լավ է։ Հա։ Ուրեմն այսպես, Իվետայի, սպասում ենք նորությունների բավականին հետաքրքիր մոտակա ժամանակներում նաև երկեր ու տեսահոլովակներ, նաև ֆիլմում շուտով նրան կտեսնենք դերասանական ունակությունները գեղարվեստական կգնահատենք, այնպես որ կապը կմնա, մենք դեռ կապի մեջ ենք, ամսի 11-ին էլ գնանք հեռու, երկենք գանք։ Շնորհակալություն Իվետա ջան, մենք շարունակում ենք եթերը, հարտացեք, միացեք մեզ, գուցե երաժշտությունը ավելի կարթնացնի։